Gürcan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այն մարտահրավերը, այն խնդիրը, որ այսօր կա կանգնած այդ աուշի առջև, դա միայն տարուշեցու խնդիրը չի։ Սա համազգային խնդիր է, հայ մարդու խնդիր է, անկախ իր բնակության վայրից, լինի դա Հայաստանի մայրաքաղաքում, տարբեր քաղաքներում, աշխարհի որևէ երկրում, սա համազգային խնդիր է եւ նոր ծանր մարտահրավեր, որ կանգնած է մեր երկրի առջև։ Ինչ է կատարում Դավշի գյուղերի հարցը, սա նոր թեմա չի։ Դու գիտեք, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթում այդ մասին արձարծվել, դրանից հետո հատկապես ընտրություններից հետո այս տարածքից որոշ պատգամավորներ էին այդ թեման շրջանառության մեջ դնում, եւ վերջի շրջանում ու այս տարիների ընթացքում, երբ որ մենք ասում էինք, որ այս իշխանության բարած քաղաքական արդյունքում շարունակելու ենք հանձնել, ու այս վտանգը մոտենալու է Հայաստանի Հանրապետության սահմանին, շատերը սա խորությամբ չէին հասկանում, չէին ըմբռնում եւ չէին ընկալում։ Ինչ առաջարկում ես մարդը, ժողովուրդ։ Ասում է, որ պետք է գնանք նոր զիջումների, միակողմանի զիջումների, եւ սահմանագծումն ու սահմանազատումը պետք է սկսել Տաուշի մարզից։ Բայց իրականում ստում է այն, ինչ որ կատարվում է հիմա, դա սահմանագծման եւ սահմանազատման մասին խոսքը չի։ Ադրբեջանը շատ հստակ ասում է, մինչև սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների անցնելը, նախ ես 4-ը գյուղը տուր, նոր դրանից հետո կխոսք։ Հիմա այդ մարդը եկել է Տաուշի մարզ, գյուղ առ գյուղ ընկած Հայաստանի Հանրապետության բոլոր ամբիոններում, իր թրքը հպատակ խմբով մեր ժողովրդին ասում է հետևյալը, որ այս տարածքները նախ հայկական չեն, երկրորդ ինչ որ ավերված, անտուն, քանդված տարածքներ են, եւ պետք է սա տանք, որպեսզի պատերազմ չլինի։ Նախ առաջինը, սա մեր համար ռազմավարական նշանակություն ունեցող տարածքները։ Դուք մեզանից լավ ձեր կաշվի վրա, իբրև այս տարածքում բնակվող մարդիկ, շատ լավ գիտեք, եթե այն զիջումները միակողմանի, որի մասին խոսում է այսօր Հայաստանի իշխանությունները, գնան այդ ճանապարհով, մենք ինչ կորուստներ ենք ունենալու։ Ամբողջ մեր պաշտպանական համակարգը փլվելու է, մեր ռազմավարական ճանապարհները գտնվելու են Թշնամու հսկողության տակ, Հայաստան մտնող հիմնական գազատարը գտնվելու է Թշնամու հսկողության տակ, եւ այդ քայլով ադրբեջանական զինուժը մոտեցնելու ենք մեր հայկական բնակավայրեր։ Ինչ ենք ստանալու դրա դիմաց, ամենակարևորը։ Ասում են, հույս կա, որ կլինի խաղաղություն։ Տալուց հետո հնարավոր է խաղաղություն, ասում են, երաշխիք չեմ տալ։ Բայց առնվազն եկեք տանք, որպեսզի գնանք խաղաղություն։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, այս նույն խոսույթը ինքը օգտագործել է վերջին 3 տարվա ընթացքում։ Պատերազմից հետո բերեմ 3 օրինակ ձեզ։ Գորիս կապան, հիշում եք, ճանապարհը հանձնեց, ասած դե հանուն խաղաղության, Շուռնուխը հանձնեց, դրանից առաջ 21 թվականի դեկտեմբերին բանավոր պայմանավորվածությամբ եւ հրահանգով զորքերը 25 կիլոմետր հետ կանչեց, արդյունքում ի՞նչ տեղի ունեցավ։ Այսօր թուրքը գտնվում է Իշխանասարում, ասած Գեղարքունիքի այդ ծնոտ սարերի համար չպետք է պայքարենք, հետ քաշենք, նույնիսկ Սև լճի պարագայում։ Արդյունքում ի՞նչ եղավ, պատերազմ 22 թվականի սեպտեմբերին, ունեցան 200-ից ավել զոհ ու Թշնամի նստեց ռազմավարական դիրքերում։ Արցախի հարցում 22 թվականի ապրիլին հայտարարեց, ժողովուրդ ջան, պետք է նշաձողը մի փոքր իջեցնենք, միջազգային հանրությունը մեզ ասում է, եթե նշաձողը իջեցնենք, կլինի ընդհանուր միջազգային կոնսենսուս, որով կապահովենք Արցախ հայերի անվտանգությունը եւ խաղաղ բարեկեցիկ ապրելու իրավունքները Արցախում։ Դրանից 1.5 տարի հետո Արցախում տեղի ունեցավ ցեղասպանություն, էթնիկ զտում եւ ամբողջությամբ այսօր գտնվում է Արցախը Ադրբեջանի հսկողության տակ։ Այսինքն այն թեզը, որ շարունակ ասում են տանք լինի խաղաղություն, ժողովուրդ, դրանով պատերազմը մտցնում են մեր տունը։ Նիկոլ Փաշինյանը եւ ԿՊ-ն պատերազմի եւ պարտության սիմվոլ են։
Նրանք չեն կարող խաղաղություն կամ հաղթանակ բերել մեր ժողովրդին։ Հետևաբար այս օրերին այն այլանդակ քարոշչական մեքենան, այն պրոպագանդան, որ իրականացնում են մեր ժողովրդի դեմ խաղաղության հասնելու ճանապարհը, սա է, սրանով պատերազմը մտցնելու են յուրաքանչյուրի տուն։ Ու մեկ անգամ եւս տեղից ուզում ենք ասել, որ եթե պատերազմ լինի, այդ պատերազմը բերում է Նիկոլ Փաշինյան։ Երբ որ ասում է, այդ գյուղերը հայկական չեն, դրանով լեգիտիմացնում է Ադրբեջանի ագրեսիան մեր նկատմամբ։ Այսա իրականություն։ Հիմա կա գլխավոր հարց, բոլորիդ մտքում այդ միտքն է։ Լավ, արդյոք հնարավոր է պաշտպանվել։ Արդյոք հնարավոր է այս իրավիճակում չգնալ զիջման և պաշտպանել մեր երկրի տարածքային ամբողջականություն։ Ժորժ ջան, հնարավոր է։ Հնարավոր է, եթե Հայաստան իշխանության ղեկին լինեիր մարդիկ, ովքեր առաջնորդում են մեր ժողովրդի շահերով, այլ ոչ թե Ադրբեջանի շահերով։ Ինչ են ասում սրանք։ Բանակ չունենք, զենք չունենք, դաշնակից չունենք, հետևաբար պետք է բավարարենք ճշնամու պահանջները այնքան, մինչև հասնենք խաղաղության։ Ժողովուրդ, կա զիջումների մի կետ, որից հետո այլևս մեր պետության գործունեությունը, կենսագործունեությունը դադարելու է, հնարավոր չի լինելու այդ զիջումից հետո պահպանել պետականություն։ Այսօրվա իշխանությունը մեզ փորձում է հասցնի այդ կետին և մեր կորուստները դարձնի անդառնալի։ Սկսենք հերթով մի հատ տեսնենք, արդյոք մենք ունենք հնարավորություն։ Ասում են դաշնակից չունենք։ Մեր դաշնակիցներին ամեն ինչ արել են մեզանից հեռացնելու համար։ Սկսել են մեր դաշնակիցների հետ ճշնամանալ։ Այսօր Հայաստանում այն ծավալի հակառուսական քարոշությունն է գնում, որ աննկարագրելի է դա։ Այսօր հիմնական իշխանության և նրան սպասարկող մարդկանց թեզը հետևյալն է, որ մեր ինքնիշխանությունը այս ոսկե պարում կիրանցում ստեղել ինչ-որ խմբեր կան։ Ինչ են ասում մարդկանց։ Մեր ինքնիշխանությունը պետք է պաշտպանենք Ռուսաստանից։ Այս օրինակը հաճախ եմ բերում։ Սենց մի բան մեր գլխին արել են պատերազմի ժամանակ։ Երբ որ համընդհանուր մի տպավորություն էին ստեղծել, հաղթում ենք, հաղթել ենք, հաղթելու ենք, հասել ենք Շահումյան, Գետաշեն, իսկ այդ ընթացքում ով փորձում էր խոսել իրականության մասին, ասում են՝ դու դավաճան ես, թիկունքից հարվածում ես։ Հիմա ով որ ասում է, ես ինչ եք անում, ինչ եք այդ Ռուսաստանի հետ թշնամացնում, ես հակակարոշչության իմաստը ո՞րն է, ասում են 5-րդ շարասյուն ես, ռուսամոլես, չգիտեմ ինչ ես։ Մենք Ռուսաստանի հետ ունենք բազմաթիվ խնդիրներ, բայց այդ խնդիրները պետք է լուծենք։ Նայեք, այդ պետությունը Հայաստանի տարածքում ունի ռազմաբազա, հայ-թուրքական սահմանը ամբողջ երկայնքով ռուս խաղապաներն են հսկում, նույնիսկ նոյեմբերյանում հենակետ կա։ Այս իրավիճակում թշնամանալ Ռուսաստանի հետ, դա մեզ ինչ ա բերելու։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը արևմուտքի պատվերով ամեն ինչ անում է Ռուսաստանի հետ թշնամանալու ու ի դեմս Հայաստանի հակառուսական մի նոր ճակատ ձևավորելու համար։ Սրա համար, տեսակ, երեք չէ առաջի օրը Բրյուսելի հանդիպումը, մեծ սպասում կար։ Արևմուտք ասում է, Հայաստանում ամեն ինչ պետք անենք Հայաստանի դիմադրողականությունը բարձրացնելու համար, բայց ում դեմ, Հայաստանի ճշտամիների, ովքեր ագրեսիա են իրականացնում Հայաստանի նկատմամբ, թե Ռուսաստանի։ Ունենք բազմաթիվ խնդիրներ, բայց այդ խնդիրները պետք է լուծվի, լուծվի ի նպաստ մեր պետության և անվտանգության։ Իրանի հետ տարածաշրջանում կա երկու պետություն, որոնց հետ հնարավոր է մենք ռազմավարական դաշնակցային հարաբերություն կառուցենք, դա Ռուսաստանն է և Իրանն է։ Այս իշխանությունը այդ երկուսի հետ ամեն ինչ անում է ճշտամանալու համար, որտեղ այս պետությունները չեն հանդուրժելու, այլ ուժեր այս տարածաշրջան բերելու Նիկոլի քաղաքականությունը, ու Հայաստանը վերածելու են Ուկրաինայի։ Այս է տեղի ունենում։ Հիմա տարբեր իրավիճակներից ելնելով կարելի է սրա մասին բաց չխոսալ, որտեղ այսօր հակառուսականությունը շատ մեծ է, որտեղ մարդկանց խաբել են արևմուտքի քարոզով։ Բայց ժողովուրդ, մեզ մեր բնական դաշնակիցներից կտրում են, տարածաշրջան են բերում հեռադիտակներով անհասկանալի ուժերի,
որոնք մեր անվտանգության հարցերը չեն լուծելու։ Հետևաբար, այն որ ասում են դաշնակից չունենք, ունենք, պետք է այդ դաշնակիցների հետ ճիշտ աշխատել։ Իրանի Իսլամական Հանրապետության հետ մենք ունենք հսկայական չիրացված ռեսուրս։ Սրանք հարաբերություններ հաստատելու իմիտացիա են անում ընդհանրապես։ Իրանի կողմից պաշտոնապես ձեզ ասում ենք, բազմաթիվ շատ ծայրակշիռ առաջարկություններ մերժվել է Հայաստանի իշխանությունների կողմից։ Բանակի արդիականացման հետ կապված ասում են հնարավոր չի, սենց է իրավիճակը, ժորդ 3.5 տարվա ընթացքում Հայաստան Դաշինք ընտրություններին նախընտրական պլատֆորմ էր հրապարակել։ Հստակ ժամկետներով տվել ենք, 1 տարվա մեջ ինչ ենք անելու, 2 տարվա մեջ 3, 5 տարվա մեջ ամբողջը վերականգնելու ենք։ Անցել է պատերազմից 3.5 տարի։ Ինչ են արել սրանք բանակը վերականգնելու համար։ Ֆեստիվալներով, համերգներով, տոնածառներով չես կարող բանակ վերականգնել եւ երկրի պաշտպանություն կազմակերպել։ Մենք պատերազմի մեջ գտնվող երկիր ենք։ Դուք սրանց բարած քաղաքականությամբ, սրանց առօրյայով, կացուցաձևով ամբողջությամբ տեսնում եք, որ սրանք զբաղվում են երկրի պաշտպանությամբ։ Հետևաբար, այն որ անընդհատ ձեզ ասում են, հնարավոր չի, պետք է զիջենք, որտեղ այլ ելք չկա, ելք կա։ Ելքի ճանապարհն էլ հետևյալն է։ Սրանցից պետք է ազատվենք, ձևավորենք ազգային իշխանություն, որը պետք է առաջնորդի մեր ժողովրդի շահերով։ Այս իրավիճակում, ժողովուրդ ջան, մեր անելիքը հետևյալն է։ 3 մակարդակներում պետք է կազմակերպենք դիմադրություն եւ հակազդեցություն։ Մի մակարդակը դա տավուշն է։ Շատ կարևոր է այս իրավիճակում, որ տավուշի բոլոր շրջանները, սահմանամերձից մինչև քաղաքներ, այդ հակազդեցությունն ու դիմադրությունը ցույց տան։ Չի կարա տավուշեցի պատգամավորը Երևանում հայտարարի, այս 4 գյուղը ադրբեջանական են, Ուգայիջևանի ռեստորաններում խորոված են։ Չի կարա այդ ձև լինի։ Եթե դուք հանդուրժեք, հանձնելու են։ Այս է իրավիճակը։ Եթե հակազդեցության եւ դիմադրության չարժանանան, գնալու են այդ ճանապարհով։ Երկրորդ մակարդակը, ամբողջ Հայաստանի տարածքում պետք է այդ հակազդեցությունը լինի։ Տաշում ապրող քաղաքացին պետք է տեսնի, որ սա մենակ իր խնդիրը չի։ Հայաստանի բոլոր քաղաքներում, գյուղերում, մայրաքաղաքում պետք է հասկանան, որ ստեղի միթի զիջումը, Երևանում։ Մենք մեր բոլոր այցերի ընթացքում մարդկանց բացատրում ենք սրա վտանգավորությունը։ Տեսնում եք, այս օրերին անընդհատ հանրապետության տարբեր քաղաքներում լինում ենք, փորձում ենք մանրամասն բացատրենք սա։ Հաջորդ շաբաթ ազգային ժողովում հրավիրել ենք հրատապ նիստ, որտեղ հայտարարության նախագծով ենք հանդես գալու։ Այն մի շաբաթ խորհրդարանական լսումներ են կազմակերպելու։ Խորհրդարանական մեր ողջ գործիքակազմը օգտագործելու ենք այս թեման բարձրացնելու, բացատրելու եւ հակազդեցություն ձևավորելու համար։ Դրանից բացի հասարակության տարբեր շերտերի հետ մայրաքաղաքում փորձելու ենք աշխատել՝ դիվանագետներ, զինվորականներ, մտավորականներ, տարբեր ֆորումների, միջոցառումների միջոցով փորձելու ենք օրակարգը պահենք գլխավոր հարց եւ այդ հակազդեցությունը ձևավորենք, մարդկանց բացատրենք, որպեսզի չկարողանան խաբել եւ երկիրը տանել նոր զիջումների։ Մյուս ուղղությունը, երրորդ հարթությունը, դա համահայկական աշխատանք է։ Քանի որ սա համազգային խնդիր է, այսրան պետք է նաեւ արձագանքի սփյուռքը ամբողջությամբ, ցույց տալու համար, որ մերժում է իշխանությունների կողմից առաջարկող այս միակողմանի զիջումները։ Այս ուղղությամբ եւս աշխատանքներ արվում է եւ առաջիկայում նաեւ դուք դրսից արձագանքը կտեսնեք։ Միջազգային հարթակներում նաև խնդիրը մենք որտեղ ունենք հնարավորություն, բարձրացնում ենք, կարևորում ենք, բացատրում ենք։ Ես չխորացա այդ սահմանագծման, սահմանազատման միջազգային փորձի իրավական խնդիրների, սրանք ամեն ինչ թարս են անում, ամեն ինչ։ Միայն բավարար են Ալիևի ու Էրդողանի պահանջները։ Սրա դեմ առնելու միակ ճանապարհը Ժորջը դիմադրությունն է ու հակազդեցությունը։ Աստող 3 տարվա մեջ մենք այդ ուղությամբ ինչ կարած է արել ենք։ 3.5 տարիա կռիվ ենք տալի ձեզանից շատերի հետ։ Քիչ են։ Պետք է ավելան, այսօր չէր կարա նոյեմբերյանում պետք է 10 անգամ ավել մարդ լինել։ Սա նշանակում է, որ մենք մարդկանց հետ ամեն օրվա աշխատելու, բացատրելու խնդիր ունենք։
Հնարավորություն կա, սա ճակատագիր չի, սա դատավճիր չի, Նիկոլն ու Ալենն ու մյուս թրքամետները չի, որ պետք է որոշեն այս ժողովրդի ճակատագիրը ու որոշեն որ գյուղն է հայկական, որը ադրբեջանական։ Որոշողը դուք եք, այս ժողովուրդն է, տեր կանգնեցին, կպահենք, չէ՞ սրանք հասնելու են։ Ձեզ ասում են, չորսը գյուղը տանք, խաղաղություն կլինի, հայտ է, Նիկոլը կամ դրանցից մեկին բռնեք, մի հատ հարց տվեք ընդհանրապես։ Ասեք, մինչև տալը Ադրբեջանը ստորագրում է, որ այդ ինչ որ գծվեց, դա պետական սահման է։ Պարզվում է, որ ոչ։ Հենց այդ տվեցի կուզելու են անկլավները։ Այս է իրականությունը։ Մեր կարևոր կահավորված ռազմավարական դիրքերը տալու ենք, հետո գալու են, ասում են, «Ժորժ ջան, դե ո՞նց պաշտպանություն կազմակերպենք, անհնար է»։ Ու հազնեն մնացած։ Դրա ասելու ամբողջական իրավունք ունենք, որովհետև նախկին 3.5 տարում դա եղա։ «Ժորժ ջան, Տավուշի յուրաքանչյուր համայնքի ղեկավար, յուրաքանչյուր պաշտոնյա»։ Պետք է այս հարցում բացատրություն տա։ Այս ջրբաժանը պետք է հստակ լինի։ Այս ջրբաժանը նախկինների ներկաների մեջ չի, սևերի սպիտակների մեջ չի, Ղարաբաղցիների, հայաստանցիների մեջ չի, ռուսամետների, արևմտամետների մեջ չի։ Ջրբաժանը շատ հստակ է։ Հայրենիքը հանձնելու կողմնակից ես, թե պայքարում ես դրա դեմ։ Յուրաքանչյուր այս հարցի պատասխանը պետք է տա։ Այս դասլիճում նստած օպեր աշխատողից որ եկել է զապիսանի, վերջացրած իրա տերերից։ Այս հարցի պատասխանը պետք է տան։ Ախպեր, դուք Նիկոլի հետ չէ, սրա հետ չի, դրա մասին չի խոսք։ Հայրենիքը հանձնելու կողմ ես, թե սրա դեմ պայքարում ես։